Սիրելի հայրենագիցներ, հարգելի հայաստանցիներ, ես ձեզ ողջունում եմ հեռավոր Ուրուգվայից, ուզում եմ մեր մտահոգությունը փոխանցել, նկատի ունենալով այն դեղեցությունները, որ գալիս են Հայաստանից կապված և կորոնավիրուսից և ընդհանուր, բնականաբար դժվար օրեր կապրինք, և ես պարզապես այս դեսահուերձով կուզեմ փոխանցել ձեզ, ինչ կպատահի այստեղ Ուրուգվայում։ Ես ոչ բժիշկ եմ, ոչ մասնակետ, չեմ ուզում մտնել այդ գարզիկներու հակասություններու մեջ, անշուշտ այստեղ այլ և դարբեր դեղեր այլ մարդիկ կան, որ կասկածի տակ ընդնում նույնիսկ հիվանդությունը, համավարակը և պատպաստանյութը։ Ես ստացել եմ այդ առաջարկությունը և երկու անգամ այդ Pfizer պատվաստանյութը ստացել եմ և գրեթե ոչ մի խնդիր չեմ ունեցած և ուզում եմ ձեզ փոխանցել, որ Ուրուգվայում բնակչության մեծամասնությունը գամովին ստացավ այդ պատվաստանյութը, փայլուն ձևով կազմագրպվեցավ և գրեթե կյանքը մտնում է բնական հուն։ Նույնիսկ աստիճանապար դիմագը պիտի չօգտագործվի։ Ես շատ կցավիմ և շատ մտահոգ եմ, որ Հայաստանում չեն օգտագործում այն կորզիկները, այն լուծումները, որ գառաջարկվին։ Ես բնականաբար պաշտպանում եմ բոլորիս ազատությունը և ամեն մեկը գիտե ինչպես կորոշե և ինչ կորոշե։ Պարզապես ես ուզում եմ ձեզ փոխանցել, նախ որ գցավիմ, որ այսքան շատ զոհեր ունեցանք, ամեն մեկու կյանքը մեծ արժեք ունի, ուստի մտածեք, գարթացեք, լսեցեք և նկատի ունենալով, որ միշտ պետք է դարբեր երկիրներու փորձը ուսումնասիրել, ես ձեզ ասում եմ, պատվաստանյութի շնորհիվ այդ գործիկը, որ առաջարկվեցավ գիտության կողմից, Ուրուգվայում գրեթե համավարակի խնդիրը լուծման սահմանի մեջ է։ Ուստի անգամ եւս ձեզի կհորդորեմ, որ լրջորեն մտածեք պահպանել ձեր առողջությունը։ Բոլորիս կյանքը մեծ արժեք է։ Շնորհակալություն։